Եթերում Ստեփան Ավանյուզի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Ստեփան Ավանի քաղաքապետարանում տեղի ունեցել ամենշաբաթի աշխատանքային խորհրդակցություն, որը անցկացրել է քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը։ Վերջինս կրկին անդրադարձել է նախատոնական ու տոնական միջոցառումների անցկացմանը, նշելով, որ դրանք պետք է կազմակերպվեն բարձր մակարդակով։ Քաղաքապետը հետաքրքրվել է նաև քաղաքի զարդարման աշխատանքների ընթացքով, պատասխանատուն նշել է, որ աշխատանքները մեծ թափով շարունակվում են եւ առաջիկայում քաղաքը տոնական տեսք կստանա։ Խոսվել է նաև սեփական եկամուտների հավաքագրման ու ընթացիկ այլ աշխատանքների մասին։ Միքայել Ղարակեշիշյանը նշել է, որ տարվա ավարտին քիչ ժամանակ է մնացել եւ պետք է ամեն բան անել, որպեսզի կիսատ գործերը ավարտին հասցվեն։ Ներկաները քաղաքապետին ներկայացրել են կատարված աշխատանքների մասին տեղեկություններ եւ նշել, որ իրենց բաժիններում խնդիրներ չկան, առկա հարցերն էլ կփորձեն սահմանված ժամկետներում լուծել։ Այլ թեմաներից հետքեեմը հարցազրույց է ունեցել Ստեփան Ավանի քաղաքապետի հետ։ Լրագրողը մի շարք հարցեր է ուղղել Միքայել Ղարակեշիշյանին, անդրադառնալով քաղաքում առկա խնդիրներին ու դրանց լուծման ուղիներին։ Լարիսա Փարեմուզյանի հարցազրույցից առավել ուշագրավ հատվածները ներկայացված են տեսանյութում։ Լրագրողի հարցերից մեկը վերաբերել է քաղաքապետարանի առջև ծառացած խնդիրներին։ Վերջինս ցանկացել է իմանալ, որոնք են առաջնահերթ լուծում պահանջող հարցերը։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը այս հարցին ի պատասխան ասել է. «Մեջբերում եմ. Չլուծված խնդիրներ Ստեփան Ավանը շատ ունի, բայց մենք շատ խնդիրների լուծումներ 2016 թվականին տեսնելու ենք. Մեր առաջնահերթ խնդիրը Աշոտաբերդի ժամանակավոր կացարաններում ապրող երկրաշարժից տուժած 296 ընտանիքներին բնակարանով ապահովելն է. Քաղաքի պոլիկլինիկայի շենքը վթարային է, մյուս տարի կլուծվի շենքի կապիտալ վերանորոգման խնդիրը. Վթարային է Աշոտաբերդի դպրոցի շենքը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ջանքերով շենքի կապիտալ վերանորոգումը նույնպես մտել է կառավարության 2016 թվականի ծրագրերի մեջ. Թաղամասում կառուցվելու է դպրոցի նոր շենք, Ստեփան Ավանի թիվ 1 դպրոցին գից մեծ մարզադահլիճ է սարքվել ու կառուցվելու է սոցիալական կենտրոն, կապիտալ վերանորոգման կարիք ունի քաղաքի ավագ դպրոցի շենքը. Այս խնդիրները կան և պետք է լուծվեն», մեջբերման ավարտը։ Հետքի լրագրողի հաջորդ հարցը հետևյալն է եղել. 2016 թվականին վերանորոգման նպատակով կփակվի Վանաձոր-Բագրատաշեն միջպետական ճանապարհը և Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի տրանսպորտային երթևեկությունը կկատարվի Ստեփան Ավանով։ «Դա որևէ բան կփոխի Ստեփան Ավանցիների սոցիալական վիճակում», հարցրել է լրագրողը։ Այս հարցին ի պատասխան Միքայել Ղարակեշիշյանը մասնավորապես նշել է. «Մեջբերում եմ. Իհարկե տեղաշարժ կլինի ճանապարհներին գտնվող մեր ռեստորանային համալիրները, սրճարանները, խանութները կաշխատեն ավելի արդյունավետ. Մնում է ճանապարհամերձ մեր գյուղերի բնակչությունը նույնպես ակտիվ լինի և սեփական արտադրության գյուղատնտեսական մթերքներ հանի այնտեղ վաճառքի», մեջբերման ավարտը։ Հարցազրույցի հեղինակի հարցերից մեկն էլ վերաբերել է Սագամար փակբաժնետիրական ընկերությունում իրավիճակին, որտեղ աշխատում է 300 Ստեփան Ավանցի։ Քաղաքապետը նշել է, որ հանդիպում է ունեցել ընկերության տնօրենի հետ։ Նշվել է, որ Սագամարի աշխատողներին 2/3 արձակուրդ են ուղարկել միջազգային շուկայում պղնձի գների անկման պատճառով։ Աշխատավարձի պարտքերի հետ կապված խնդիրները ներկայումս կարգավորվում են։ Քաղաքապետը նաև նշել է, որ եթե 300 Ստեփան Ավանցի զրկվեն աշխատանքից, դա մեծ թիվ է, առանց այդ էլ Ստեփան Ավանում մոտ 2000 գործազուրկ կա։ Վերջինս հույս է հայտնել, որ այդպես չի լինի և խնդիրները օր առաջ կլուծվեն։ Սա Ստեփան Ավանն է, շարունակում ենք օրերս Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը իր թիմի հետ այցելել է Ստեփան Ավան, որտեղ նա հանդիպել է Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի հետ։ Վերջինս եւս մեկ անգամ վերահաստատել է, որ քաղաքապետարանը պատրաստակամ է աջակցել ցանկացած լավ նախաձեռնության, որը կխթանի երիտասարդների կյանքի ակտիվացմանը։ Հյուրերը քաղաքապետի հետ զրուցելուց հետո հանդիպել են նաեւ նախապես հերթագրված երիտասարդների հետ։ Նիստերի դահլիճում ապագա ուսանողներին ներկայացվել է ներկայացությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից իրականացվող կրթական ծրագիրը, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կարևորությունը և արդիականությունը մեր օրերում։ Երիտասարդների հարցերին պատասխանելուց հետո հյուրերը շնորհակալություն են հայտնել ընդունելության համար, իսկ դիմորդները գրանցվել են հարցազրույցին մասնակցելու համար։ Ներկա ծրագրավորման մասնագետն էլ պատասխանել է ներկաների հարցերին։ Հիշեցնենք, որ Վանաձորում անցկացվող ծրագրավորման դասընթացներին այսուհետ կարող են մասնակցել նաև մարզի այլ քաղաքային համայնքների երիտասարդներ։ Նախկինում վճարովի այս դասընթացները ներկայումս ամբողջովին անվճար են, դրանց մասնակցելու համար Ստեփան Ավանից հերթագրվել է մոտ 3 տասնյակ երիտասարդ։ Շատ շնորհակալություն, որ եկեք, ու միջալից առաջին մուտքը շատ տպավորիչ էր ու քաղաքապետի ընդունելությունը ու այդքան հետաքրքրված, որ
երիտասարդ մարդկանց համար հնարավորությունը ստեղծվում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Այստեղից խոսում են մասին, որ ստացվելու է Ստեփանավանից անպայման ունենալու են ուսանողներ։ Այս 2013-10 տարի շարունակ իրականացվել է Գյումրիում, ամբողջ Հայաստանում հիմա է իրականացվում, հիմա Գյումրիում է անվճարով անացվում, շատ մեծ աշխատական գումարներով։ Իսկ հիմա եզակի հնարավորություն է ձեզ համար, որ սովորեք մի առարկա, որի ներկապային Հայաստանում կա ծրագրավորումների 2500 աշխատատեղ։ Ստեփանավանի քաղաքապետարանում տեղի է ունեցել մեկ այլ հանդիպում ևս, որի ընթացքում խոսվել է պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարի ծրագրի մասին, որն իրականացնում են մարդկային զարգացման միջազգային կենտրոնը, Save the Children-ը և մի շարք այլ կառույցներ։ Եվրոպական միության աջակցությամբ ծրագրի նպատակն է նպաստել Հայաստանում երեխա ունենալը սեռով պայմանավորելու մշակույթի փոփոխությանը և հղիության ընդհատման կանխակալ ընտրության ցուցանիշների մակարդակի նվազեցմանը։ Արդյունքում ակնկալվում է փոփոխել երեխա ունենալը սեռով պայմանավորելու խնդրի վերաբերյալ բնակչության գիտելիքները, վերաբերմունքը և ընկալումները, ինչպես նաև առնվազն 10%-ով կրճատել պտղի սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները։ Ստեփանավանի քաղաքապետարան եկած բանախոսը ներկաների հետ զրուցել է այս և այլ թեմաների մասին։ Ծրագիրը շարունակական է, այսպիսի հանդիպումներ առաջիկայում ևս նախատեսվում են։ Տրաֆիկինգի դեմ պայքարը ևս օրակարգում է, միջոցառում է տեղի ունեցել նաև Ստեփանավանի 6-րդ դպրոցում, օրինակելի դասխեկական դաս թեման ոչ տրաֆիկինգին։ Դասը վարել է 6-րդ դպրոցի ուսուցիչ Նամիկոյանը, նշվել է, որ անհրաժեշտ է գիտակցել այն փաստը, որ երիտասարդները տրաֆիկինգի զոհ դառնալու իմաստով առանձնահատուկ ռիսկային խմբում են և պետք է ամեն բան անել տրաֆիկինգի զոհ դառնալուց խուսափելու համար։ Դպրոցականներին ներկայացվել է մարդկանց շահագործման երևույթը, ցուցադրվել են տեսանյութեր, նախաձեռնողը հանդես է եկել նաև դասախոսությամբ։ Ավարտին ներկայացվել են նաև տրաֆիկինգի զոհ դառնալուց խուսափելու ուղիները։ Դասխեկական դասին ներկա են եղել նաև քաղաքի այլ կառույցների ներկայացուցիչներ, ովքեր ևս խոսել են երևույթի և դրա կանխարգելման ուղիների մասին։ Ստեփանավանից շատ-շատերը արտերկրում արտագնա աշխատանքի մեջ են գտնվում և չի բացատրում, որ դրսում գտնվող մեզ ծանոթ տղամարդիկ, ասենք մենք չպատկերացնենք, որ նրանք ենթարկվում են տրաֆիկինգի, բայց այնպիսի աշխատանք կատարեն, որ կամ շատ քիչ վարձատրվեն, կամ ժամանակին չվարձատրվեն, նման դեպքեր կլինեն իհարկե, բայց կոնկրետ այս տարվա տվյալներ եմ ասում, մենք չունենք գրանցված ոչ մի պաշտոնական տրաֆիկինգի դեպքեր, քանի որ ես շնորհակալություն պետք է հայտնեմ ընկերնիկան ձեզ Մանավանդ, եթե բոլոր դպրոցներում և ծնողների և մանկավարժների աջակցությամբ երեխաները հիրազեկված լինեն։ Այս ձևով, օրինակ ես ավելացնելու համարյա թե բան չունեմ, քանի որ երեխաները բոլոր առումներով տիրապետում են տրաֆիկինգի մասին պատկերացում ունեն։ Շատ հարդիական թեմա է դրվել, շատ շնորհակալություն և այս տարիքի երեխաների համար, որոնք որ մի քայլ է բաժանում, հա, աշխատաշուկայից, բոլորն էլ արդեն ուսանողական տարիներից քնտրտուքի մեջ են, որպեսզի աշխատանքի ընդունվելու։ Եվ իսկապես բազմապիսի սեմինարներ կատարվում են նաև քաղաքապետարանում, բոլոր դպրոցներում, եւ ժամանած Երևանից, եւ դասնեկական ժամերի ժամանակ արդեն դրանք կարծես լրացուցիչ օգնություն արդեն դարձած լինել։ Տեղեկացնենք նաև, որ Ստեփանավանի քաղաքապետարանը հայտարարում է տոնական զարդարման մրցույթ, մրցույթին մասնակցելու համար որևէ տեղ դիմել հարկավոր չէ։ Քաղաքապետարանի աշխատակիցները իրենք կշրջեն և կբացահայտեն հաղթողներին։ Ստեփանավանը անցած տարիներին իր ամանորյա տոնական տեսքով մշտապես աչքի է ընկել քաղաքապետարանի ջանքերի շնորհիվ, մարզում ամենագեղեցիկ տեսքը ստացել է հենց Ստեփանավանի հրապարակը, զարդարվել են նաև կենտրոնական ճանապարհները։ Այս տարի ևս աշխատանքներ կտարվեն, որպեսզի քաղաքը 2016 թվականը դիմավորի գեղեցիկ տեսքով։ Ստեփանավանի քաղաքապետարանը որոշել է այս գործում ներգրավել նաև բոլոր ցանկացողներին։ Հայտարարված մրցույթին մասնակցելու համար պետք է զարդարել տան բակը, պատժգամբը կամ խանութը, մի խոսքով այն, ինչ հնարավոր է, առավել լավ զարդարված տարածքի ներկայացուցիչը կարժանանա հատուկ մրցանակի անձամբ քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի կողմից։ Քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակիցները մրցույթն իրականացնելու համար ամանորի նախաշեմին կշրջեն քաղաքով մեկ ու կառանձնացնեն լավագույններին, այնպես որ հետաքրքրված անձինք կարող են գործի անցնել։
Այսքանը Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ կարող եք ստանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքից, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։